Ասման գյուղացիները միշտ զբաղված են, լուսագյուղցիները եւս։ Այսօր մեկ ընտանիքի օրինակով փորձենք հասկանալ, ինչ օգնության կարիք ունեն նրանք եւ փորձենք ինչ-որ բան անել։ Բարև ձեզ։ Առաջին իսկ պատահած տանը մեզ սիրով ընդունում են ու նույնքան սիրով էլ գործի դնում։ Գործեր գյուղում շատ կան։ Հիմա կարանք աճառը մաղենք։ Դե ինչ, հերթականությունը չխախտելով, սկզբում գոգնոց կապենք, հետո միայն անցնենք գործի։ Այս պատճերը պետք է դուրս գա միջից, ֆրոսնելու մաղի, պատճերը որ դուրս գա, մնա աճարը։ Ահա, հիմա խառնում ենք, խառնում, որ թեփը երեսը բարձրանա։ Իսկ դեմքի լուրջ արտահայտությունն ինչպես երևում է, կարևոր նախապայման է։ Լավ, թափով գլուր, ֆրծրա, աշխատանք միշտ էլ կա, հիմնական սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին է, էլի, ծանր աշխատանքներ, որ բերքը հավաքում ենք։ Կարտոշկա ենք ցանում, ցոր են, գարի, աճար։ Իսկ երբ է ձեր առավոտը սկսվում։ Մեր առավոտը սկսվում է ժամը 5-ից սեզոնին, ժամը 5-ից կաթը կթում ենք, մշակում ենք։ Երեկոյան էլ ասենք անասուններթի դաշտից վերադառնան, նորից կթենք, կաթը մշակենք, մինչե ժամը 9-10-ը ավարտվում է ներգործել երեկոյան։ Իսկ դուք դեռ բողոքում եք ձեր աշխատանքից։ Մաղել եք էջ։ Չէ, ինչի՞ հըն, հլի մի հատ բռնի արա։ Այդ տղայ ենք։ Պարզվում է տղաներին աճառ մաքրելն այստեղ խստի վարկելվում է։ Բայց հիմա մենք յուղի տղաներին սովորեցնում ենք մաղել։ Հետո դիրքերը փոխվեցին, մինչ տղաները սուսուփուս աճառ էին մաքրում, աղջիկները իրենց համար արտասանում ու երգում էին։ Ջամփան օտարապեր հայը մնում է հայ, մենք ենք ուսարերը մեկ։